Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, առիթ ունեցել ենք մեր դիրքորոշումը արտահայտել առայն, որ մենք միշտ էլ դեմ ենք հանցավորությանը, դեմ ենք ցանկացած հանցավոր գործունեության, բնականաբար նաև այդ գործունեության արդյունքներին, բայց մենք նաև մի սկզբունք ենք միշտ պահում, որ մարդուն պետք է դատել կատարած արարքի համար։ Առանց արարք կատարելու մարդուն դատելը, դա չի բխում մարդասիրության սկզբունքից։ Եվ այսօր ես իհարկե մի քիչ դժվարանում եմ հասկանալ, թե ինչու է կառավարությունը այսօր գերակայություն հռչակել այս պայքարը, որովհետև սա ոչ թե հանցավորության դեմ պայքարը, այլ ինչ-որ անորոշ երևույթների և այդ գողական աշխարհ, դուք պարոն նախարար, այդ ի՞նչ ա նշանակում գողական աշխարհ, դա ի՞նչ հասկացություն, ով կարա դրա սահմանը ընդգծի։ Բայց լավ եք անում, որ պայքարում եք հանցավորության դեմ։ Ունեք մի հուշում կամ խորհուրդ ասեմ, այդ գողական բառի հետ էլի երեք տարով բաղկացած հասկացություն կա, լավ կլինի նաև դրա դեմ պայքարեք։ Շնորհակալություն։ Անի Սամսոնյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգաժան պարոն Բադասյան, առաջին ընթերցմանը ես եղել եմ գործուղման և հնարավորություն չեմ ունեցել, որպեսզի ձեզ հղեմ հետևյալ հարցերը և ասել, թե ինչ խնդիր եմ տեսնում նաև մեկ այլ տեսանկյունից։ Հայտնի է, որ երբ այս օրենքը դրվեց քննարկման, քրեակատարողական հիմնարկներում սկսվեցին անկարգություններ, և դա բոլորը մեծապես պայմանավորում էին նրանով, և ես ինքս այցելել եմ և խոսել եմ քրեակատարողական հիմնարկի պետերի հետ, որ դա բունտ էր հենց այս օրենքի դեմ։ Եվ մենք փաստացի կանգնեցինք մի խնդրի առաջ, որ վերահսկողությունը քրեակատարողական հիմնարկներում կարող է դուրս գալ նաև իրավիճակից։ Եվ այս առումով հաշվի առնելով այն խնդիրները, որ այսօր կան քրեակատարողական ծառայության ոլորտում, օրինակ անձնակազմի համալրման խնդիրները, որ մենք չունենք բավարար թվով վարչակազմում քրեակատարողական ծառայողներ, ինչպես նաև որակյալ անձնակազմի խնդիրը, մենք չունենք այսօր քրեակատարողական ծառայությունում վերապատրաստված վարչակազմի անդամներ, ինչպես նաև այն բարքերը, որոնք ճյուղավորվել են և բույն են դրել քրեակատարողական հիմնարկներում, ինձ ստիպում է հանգել հետևյալ եզրակացության, որ մենք կարող ենք ունենալ անվտանգության խնդիր։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ հայտնի է, որ կա քրեակատարողական ծառայության և պրոբացիայի ռազմավարության բարեփոխումների փաթեթը, բայց արդյոք ճիշտ չէր լինի, որպեսզի մենք այդ փաթեթը կյանքի կոչեինք, իրականություն դարձնեինք, նոր բերեինք այս օրենքը, որպեսզի նաև կարողանայինք գնահատել և վերահսկել ռիսկերը։ Ես այս պահին տեսնում եմ շատ մարտահրավերներ այս օրենքի հետ կապված, և քանի որ նորից եմ կրկնում, չունենք քրեակատարողական բարեփոխված համակարգ, տեսնում եմ նաև բազմաթիվ ռիսկեր։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։